Ամառային ողջույններ իմ տաղանդավոր փոքրիկ նկարիչներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Ձեզ ողջունում մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Մայլը, Քերի մուլտիկնիկը։ Ձեր սիրված բոլոր մուլտիպլիկացիոն հերոսներն են ձեզ ողջունում։ Մեր մշտական լավագույն բարեկամ ապաչիներն են ողջունում։ Գիտեք, իրենց քաղցր ձողիկներով, թխվածքա բլիթներով, արևածաղկի սերմերով, չիպսերով, կրեկերներով հանդերձ իմ փոքրիկ բարեկամներ։ Նաև ձեզ ողջունում է մեր մյուս բարի Քերին, մեր ժամապահ Քերին, ով գտնվում է այս տեսակցիկի ետևում։ Քերին, միշտ ասում եմ, շատ բարի է, մեզ երկար ժամանակ կտա, որպեսզի այսօր նկարենք մի հետաքրքիր վերնագրով մուլտիպլիկացիոն կերպար։ Դուք ձեր սպիտակ թղթիկները, գունավոր մատիտները պատրաստ սպառում եք անպայման ռետինե ճնճոց, որպեսզի սխալվելուց ուղենք։ Տեսեք ինչ վերնագրով նկարենք նկարելու սիրելի փոքրիկներ։ Լուսափոր բարեկը։ Լուսափոր, գիտեք, ինչի մասին է խոսքը, բայց մենք նրան կտանք մուլտիպլիկացիոն կերպար, հետաքրքիր մի բարի բարեկ կնկարենք լուսափոր, ով ձեռքով այսպես կանաչ լույսը վառված ճանապարհ կտա թե մեքենաներին, թե մարդկանց, եկեք միանգամից վերցնենք մեր կախարդական սև մատիտը, դա այն սովորական մատիտ է, միշտ ասում եմ, օրինակ իմ մատիտը վարպետ մատիտ է, մարկեր, դրա համար ես ռետինե ճնճոց չեմ օգտագործում, սկալվելուց էլ միշտ ձեզնից ներողություն եմ խնդրում, բայց դուք սովորական մատիտով եք նկարում, միշտ ռետինե ճնճոցը պահեք ձեզ մոտ սիրելի փոքրիկ բարեկամներ, պատրաստ եք, նկարում եք այսպիսի մի գեղեցիկ վերնագրով լուսափոր բարեկը, այսպիսի վերնագիր եք գրում, հետո մի փոքրիկ պատմություն եք հորինում, ուղարկում Քերի մուլտիկնիկին, նկարի հետ միասին, որպեսզի դուք հաղթող ճանաչվեք ապաչիների կողմից, մի օր Քերին ձեզ հրավիրի իր տաղավար, ձեր իսկ հորինած պատմությունը, հեքիաթը և նկարը և ցուցադրեք և ընթերցեք։ Պայմանավորվեցինք, հա իհարկե դրա համար ապաչին ձեզ համար մրցանակ նվերներ է պատրաստել, դե գիտեք խոսքը ինչի մասին է, մեծ պարկով հավաքածու ապաչին։ Նկարում ենք պարեք լուսափորին, դե լուսափորել կարելի ասել, լուսափորել կարելի ասել, ինչպես հարմար է, լուսափոր պարեքին ենք նկարում, տեսեք սիրելի փոքրիկ բարեկամներ, արկղի նման պատկեր ենք նկարելու, այսպիսի ուղղանկյուն, այստեղ որպեսի նրան կենթանություն տանք սիրելի փոքրիկ բարեկամներ, գլխարկի դիմային մասը կնկարենք, հետո կլորակները հավասարաչափ, եթե մի փոքր էլ հավասար չստացվի, պատերազմ չկա, գծիկները մի քիչ ներքև ենք տանում, միացնում ենք իրար, հետո այստեղ արդեն գլխարկը կարող եք նկարել մեր բարեկի, թեք գծիկով գլխարկը շարունակում ենք կլորիկով, բարեկի գլխարկը ենք նկարում, այսպես, այսեք տեսեք սիրելի փոքրիկ բարեկամներ, կողային մասն եմ նկարելու մեր լուսափորի, այստեղ կտանք աչքեր, որպեսզի մուլտիպլիկացիոն կերպար դառնա, սերիկները ներքև ձեզնից դեպի աչ, տեսակ, այսպիսի ունքեր, ժպիտը, ժպիտը այստեղ եմ նկարելու, երկու կլորակների արանքում, մի փոքր խորություն կտամ, որպեսզի ավելի լավ ժպտա, կիսալուսնաձև, այտերը շատ լավ է, հիմա տեսեք սիրելի փոքրիկ բարեկամները, ուրեմն ձեռքերի մասը մինչև մատիկները, ես հաստ սև մատիտով կընդգծեմ այստեղից, ուշադրություն, մեկ, մյուս ձեռքը հավասարաչափ այս մասից, երկու, հիմա բարակ սև մատիտով արդեն ձեռնոցներն ենք, մատիկներ ձեռնոցներն ենք նկարելու սիրելի փոքրիկ բարեկամներ, տեսեք այս մասը մի փոքր կլորացնեմ, այստեղ կուղեմ, այ հիմա նկարելու ենք ձեռնոցները, տեսեք բութմատիկը, երևի ձեռքը պարզած դեպի աչ, ինչ ենք անում, բութմատիկն ենք նկարում, հետո մուլտիպլիկացիոն երեք մատիկները, որ ձեզ ցույց է տալիս ճանապարհը,
Այսպես, սա աջ ձեռքը, հիմա ձախ ձեռքն ենք նկարելու սիրելի փոքրիկ բարեկամներ, մի փոքր վերև պարզած, տեսեք բուրդմատիկ այսպես ծալելու եմ, ծուցամատը պարզեմ վերև, հետո նոր ծալեմ երկու մուլտիպլիկացիոն մատիկները, սա զգուշացման նշան է, իբր սպասեք, հիմա կանաչը կվարվի և կանցնեք ճանապարհը։ Այսպես, ոտքեր չենք նկարի, ձող կնկարեմ, այսպես դեպի ներքև, սիրելի փոքրիկներ, ոտիկը ափսեի նման, շերտիկով իհարկե, շատ լավ է, բայց չէ, այստեղ գլխարկը մի փոքր կուղենք շերտիկները, կարող ենք գլխի այս մասում, սիրելի փոքրիկ բարեկամներ, լավ, այստեղ կլորացնեմ, նոր խոսենք դրա մասին, գրենք ոստիկան կամ փոլից ինչպես գրվում է, այսպես, չսխալվեմ, լավ է, հիմա մինչ մյուս պատկերները նկարելը, քաղաքը քեքերիմ, ես ինչքան ժամանակ եմ մնացել, կարող ես ինձ հասել, քեքերին հիմա կասի, իսկ մենք մուկ սև մատիտով կնդգծենք մեր հերոսին, որպեսի ավելի լավ երևա, թե ինչ ենք նկարել, ոո, լիքը ժամանակ է մեզ տրամադրում քեքերին, դրա համար մենք մեկ կերպարը այսպես կնդգծենք, այսպես, ավելի լավ երևա մեզ մեր նկարած հերոսը, ներքևի հատվածում ստվեր կնկարեմ, հիմա արդեն ինչ ծանկանում եք, կարող եք քաղաք նկարել, սիրելի փոքրիկ բարեկամներ, կարող եք ինչ-որ մի ճանապարհի նկարել, կանգնած է մեր լուսաֆորը, ես գիծն եմ ինչ կհաստացնեմ և վերջ, շատ լավ է, հեռվում բարձրահարկ շենքեր կնկարենք, եկեք թփեր նկարենք ծառեր, նոր շենքերը, այսպես, այստեղ կարելի են նկարել մայթը, սալիքներով, արյուսները բաժանենք, որպեսի ավելի գեղեցիկ պատկեր ստանակ, դրա համար ես ամբողջովին նկարը լցնում եմ, թե կուստպերով, ծառերով, դու կարող եք տնակներ նկարել, նույնիսկ մարդիկ, այ հիմա նկարելու եմ բարձրահարկ շենքերը, իմ փոքրիկ բարեկամներ, ուզում եմ ձեզ շատ դյուրին ձևով սովորեցնել, այսպիսի պատկեր եք նկարում, թեկուս ես մեր հաղորդումներից մեկի ընթացքում ցուցադրել եմ, թե ինչպես կարելի է բարձրահարկ շենքեր նկարել, սուրանկյունով պատկեր, կենտրոնից սկսում եք, եթե այստեղ փոքրիկ պատուհաններ ավելացնեմ, դուք արդեն կհասկանաք, որ սա մուլտիպլիկացիոն շենքեր է, մի քանի բարձրակ չենք էլ աչակողմյա մասում կնկարենք, մեկ, երկու, երեք, ամպիկներ, արև, թրջուններ և այլ և այլ, հիմա պետք է շատ առակ ներկենք սիրելի փոքրիկ բարեկամներ, ես ուզում եմ մուկ կապույտ մատիտով ներկել մեր լուսաֆորին, ոչ թե սև գույնի, տեսեք, ինչ ենք անում, կողքի շերտիկն ենք սկսում ներկել, պիտակ մասեր կարող եք թողնել, ուղակի պետք է զուգահեռ ներկել, ձողնել, ձախակողմյա հատվածը մուկ կապույտ ենք ներկում, շերտիկները կնդգծենք, աչ է, թույլ երանք կտանք, կլորիկները այսպես կնդգծենք, քանի որ տարբեր գույներով ենք ներկելու, կարմիր, դեղին ու կանաչ, միկի շատ առագ եմ ներկում, որպեսի հասցնենք սիրելի փոքրիկ բարեկամներ, տեսեք գլխակ կլորացնենք լուսնաձև ներկելով, դիմային մասը գլխարկի, բատ չեմ, հիմա բաց կապույտ մատիտն ենք վերցնելու,
իմ լավ բարեկամներ, բայց երևի ավելի բաց կամ պուտմատիտ վերցնեի։ Սպիտակ թողված հատվածները այսպես բաց կապույտ մատիտով ենք ներկելու։ Գլխարկի մասին է խոսքը, մյուսը երևի թե ավելի տարբերվող կապույտ կվերցնենք, կոպերը կնդգծենք, սիրելի փոքրիկ բարեկամներ, կլորները կթողնենք սպիտակ, որ հետո գունավոր ներկենք, այսպես, մնացածը արդեն տեսնում եք մի այլ կապույտով եմ ներկում, եթե չունեք տարբեր երանգներով կապույտներ, դու կարող եք մատիտը շատ թույլ սեղմելով մի այլ գույն ստանալ, ով, տեսեք, աչակողմի հատված, ես ավելի թույլ երանգով եմ ներկում, այսպես, ձախակողմի հատված ավելի մուկ, նույն մատիտով, գույները, կարմիրն ենք վերցնում սիրելի փոքրիկներ, առաջի կլորակը, ինչպես ծաղրածուի քիթիկը, ներկում ենք կարմիր, թույլ երանգ կտանք, քանի որ կարմիրը չի վառում այս պահին, շողեր չկան, հետո երկրորդը վերցնելու ենք և ներկենք դեղին, այսպես, կլորիկը ընդգծում ենք և նոր ներկում, շատ լավ է, և երրորդը կանաչ ենք ներկելու, երևի բաց կանաչ ներկեմ, իբր արդեն կանաչը վառվում է, հիմա մուկ կանաչ մատիտը գիտեք ինչու համար են ես օգնության գալու, որպեսի վառվող լույսի շողերը տեսնենք մենք, կանաչ մատիտը մեր ձեռքին է, մենք թփերը կարող ենք այսպես ընդգծել մուկ կանաչ մատիտով, մենք մոռացանք սիրելի փոքրիկ մեր ոտիկը ներկել, իսկ մեր բարի քեռին ժամապահ մեզ չզգուշացրեց, որ չենք ներկել, աչէ, կանաչ մատիտը մեր ձեռքում է, թփերն ենք ներկում, այսպես ծախակողմի հատվածը, այսպես ընդգծում է քեռի մուլտիկնիկը, մարգագետինը ընդգծում ենք, քեռի ինչքան ժամանակ ունենք, հասցնում ենք, ասում եմ մեզ շատ քիչ ժամանակ է մնացել սիրելի փոքրիկներ, 6 րոպե, պետք է ամբողջովին ներկենք, վերջացնենք, եթե չհասցնենք, դուք աղոթումից հետո, իմ լավ բարեկամներ, կարող եք ամբողջովին տանը հանգիստ ներկել, վերջացնել, ես հեռվում գտնվող արդեն թփերն եմ ներկում, մուկ կանաչ մատիտով, այսպես, այ հիմա ամենակախարդական բաց կանաչ մատիտը ուր է, քիչ առաջ մեզ մոտ էր, այսպես ավելի բաց կանաչը կվերցնենք, հիմա դաշտը այսպես բաց կանաչ մատիտով ներկելու ենք, նաև շատ լավ կերևա արդեն սպիտակ ձեռնոցները մեր սուտ այսպեսի գեղեցիկ կերպարի, այսպես ուրեմն, հիշում եք վերնագիրը, նկարում եք մեր պարեկ լուսաֆորին, բարի այս կերպարին, հորինում եք պատմություն և ուղարկում քեռի մուլտիկնիկին, մյուս կանաչով արդեն մեծ թփերից ներքև կներկենք, մի փոքր ուզում եմ երանգներով տարբեր լինեն, կարծես թե դա չէ, մոխրագույնը, աղյուսները այսպես մի փոքր կերանգավոր եմ, մոխրագույն մատիտով, սև մատիտն էլ մեզ մի փոքր պետք է օգնի ճանապարհը առանձնացնելու այս փոքրիկ անկյունը, մի փոքր այսպես երանգներ, հիմա բաց կապույտ մատիտը ուր է, ահայն,
տնակները կթողնենք սպիտակ, ուղղակի կապույտ մատիտով դրսից կեզրագծենք։ Այսպես, իբր ամպիկներ կաշխատեն այստեղ, նույնիսկ ամպիկը կարող է սպիտակ մնալ եզրագծելով, կարծես թե նկարը արդեն կառուցվում է, ես կվերցնեմ բացի եմ մուխ դեղին մատիտները, վերջացնում եմ, քեր ինչքանի րոպե մնաց, 3, ես կվերջացնեմ հենց այս պահին, տեսեք, դեղին մատիտով մի փոքր թփեր է, այսպես կերանգավորեմ աչակողմյան թողված սպիտակ մասը, այստեղ երանգներ կտամ, տնակների աչակողմյան հատվածները դեղինով կներկեմ, իբր արևից փայլել եմ, այսպես, եւ վերջ, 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 կարող մուխ դեղին մատիտով էլ մյուս պատերը ներկել, այստեղ գծիկը մոռացել եմ, դուք էլ կարող եք մոռանալ, բայց երբ որ հիշում եք ուղեք, վերջ, ավարտեցինք, ահա եւ մեր լուսավոր պարեկը պատրաստ է, գծիկ նկար է, ուղղակի ես ժամանակի մեջ տեղավորվելու համար մի փոքր արագ եմ ներկում, ամբողջովին պատկերը չեմ լցնում, դե դա եթերային ժամանակի համար է, սիրելի փոքրիկներ, այսպես կարելի է ուղել նկարը, գույներ ամբողջովին լցնել, սպիտակ մասերը չերևա, ես այդ նկարները ավելի բարձր եմ գնահատում, երբ որ փոքրիկները ուշադիր են լինում, ամբողջովին նկարը ներկում են եւ ուղարկում քերի մուլտիկնիկին, մենք արդեն լուսափոր պարեկը ունենք, այսպիսի նկար, կարող նկարը շարունակել, սիրելի փոքրիկ բարեկամներ, բայց որպես առաջադրանք, որպեսզի դուք հայտնվեք քերի մուլտիկնիկի արվեստանոցում, քերի ամբողջովին ցուցադրեցիք լուսափոր մեր պարեկին, ապրես դու, քերինը շատ բարի է, տեսեք, այս վերնագրով լուսափոր պարեկը փոքրիկ պատմություն է հորինում կամ հեքիաթ, նկարում եք այս նկարը, գուցե շարունակությունը, թե ինչ է կատարվում նրանց հետ, այս կերպարների կամ ձեր կողմից ստեղծված կերպարների, եւ ուղարկում եք քերի մուլտիկնիկին, լավագույն պատմության, հեքիաթի, նկարի հեղինակներին գրավիրեմ իմ տաղավար, որպեսզի իրենք ընթերցեն իրենց հեքիաթները, պայմանավորվեցինք դրա համար, նաեւ մեր ապաչի ընկերությունը պատրաստել է, դուք արդեն գիտեք ինչ համեղ դոպրակով հավաքածու, դե իսկ որպեսզի ձեր նամակները հասնեն քերի մուլտիկնիկին, ես պետք է հիշեցնեմ մեր անփոփոխ հասցեն, քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդմանը, սիրելի մեծեր, ձեր փոքրիկների համար անպայման բաժանորդագրվեք մուլտիկնիկ յութուբյան էջին, այնտեղ եւ կարող եք հեքիաթներ դիտել, եւ մեր մրցանակաբաշխությունից համերգներ, մրցույթներ, սիրելի փոքրիկներ, ինչպես նաեւ այնպիսի հաղորդումներ կամ նկարներ, որ սովորեցնում է քերի մուլտիկնիկը, որոնք երբևիցե չեն ցուցադրվել հեռուստատեսությամբ, իմ լավ բարեկամներ, ժամանակն է հրաժեշտի, մեր ժամապահ քերին իր հայտնի նշանն է անում, ասում է եթերային ժամանակը ռետինները չեն կարող ձգել, ժամանակն է հրաժեշտի, ժամապահ քերին, մեր նոր մուլտիպլիկացիոն կերպարը լուսափոր պարեկը կամ լուսափոր, լուսափոր ֆն հայերենում, հայերենի դասեր սկսենք, հին հայերենի, լավ, ինչ ես եմ, նաև ձեզ ստեսյունն ասում ձեր սիրված մուլտիպլիկացիոն կերպարները, ապաչինները եւ քերի մուլտիկները, հրաժեշտ ենք տալիս, ասում ենք մինչ հաջորդ հաղորդում, աստված ձեզ պահապան, այլ բուլդա։ Bamba zip bop, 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 bamba zip bop.